Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Փաշ, հրապարակը լեփլեցուն էր մայիսի 9-ի հանրահավաքից հետո, եւ դուք ասել եք, որ հրապարակի լեփլեցուն իրեր դեպքում հրաժարական կտաք, պատրաստ եք արդյոք գնալ արտահերտ ընտրությունների։ Խնդրում եմ, տեսեք, դուք արդյոք որ ես ասել եմ, ես ինչքան ժամանակ ա պետք գնալ այդ իմ ասածի մեջ բերումը դեր։ Ինչ էք ասել։ Եկ գնացեք վեր։ Ես հաստատ միջև ինքը կապ ունեմ։ Մենք բանալ ենք շալարերը շամբոտել, բայց շալարերը Ես հարցտամ, պարոն վարչապետ, ներկա աշխարհակաղակական պայմաններում, երբ դաշնակցային հարաբերությունները լավ չեն գործում, ՀԱՊԿ-ն արդյունավետ է, Ադրբեջանի հետ չկա խաղաղության պայմանագիր առայժմ, որոնք են Հայաստանի անվտանգության երաշխիքները։ Հայաստանի անվտանգության երաշխիքները լեգիտիմ հենքի վրա վարվող քաղաքականություններն են։ Ես դրա մասին բազմիցս եմ ասել, եւ ընդ որում այս պատասխանը ձևակերպել եմ ձեր հարցին ի պատասխան այն ժամանակ, երբ որ դուք այդ հարցը կամ չեք տալիս կամ մեզ չեք տալիս, մենք ենք, հա, Միչայլոց, շատ հետաքրքիր մի բան։ Այս բոլոր հարցերը, որ դուք մեզ տալիս եք, կամ առնվազն այդ հարցերի 90%-ը, այդ հարցերը 100%-ով իմացած եղեք, որ մենք ենք մեզ տալիս։ Ես ասացի մեջ, ուսա տրամաբանականա։ Ոչ թե պատճառով, որ ես էլ եմ լրագրող, դրա համար ձեր հարցերը տալիս եմ, մենք թիմով։ Մենք մեզ այդ հարցերը տալիս ենք։ Իսկ Սամվել Վարդանյանի մասով հարց։ Ներողություն։ Քաղաքացին որը քաղաքացիության մեկն է, քաղաքացին։ Ներողություն, հա՞։ Բավոս եք գալիս եզրահանգումներին ինչ ճանապարհներ, մեծամասնության ընդմիջապես, հա՞։ Չէ, հիմնականում փորձում ենք հասնել կոնսենսուսի, այնտեղ որտեղ չկա կոնսենսուս, ես կայացնում եմ որոշում, լսելով մեր գործընկերներին։ Եվ հետևաբար հենց այդ հարցերին ի պատասխան, որ երբ որ մենք այս հարցը մեզ տվել ենք, բա այս ո՞նց ենք անելու, բա սրա համար ինչ գործողություն ա պետք, բա այս ռիսկը կառավարելու համար ինչ գործողություն ա պետք, բա այն մյուս ռիսկը կառավարելու համար ինչ գործողություն ա պետք։ Մենք եկել ենք շատ երկար քննարկումների արդյունքում, ընդ որում խոսքը օրերի, ժամերի, շարունակական, հիմա արդեն նույնիսկ կարող ենք ասել տարիների։ 2 րոպեն լրացավ։ Լրագրողի, որ պետք 2 րոպեից բերեր իմ հայտարարությունը, հիմա կանգնացնենք, լրացավ 2 րոպե։ Լրա դուք ասեք։ Չէ, մի րոպե։ Ասել եք Պրոսպեկտի շուկայից մինչև հրապարակ։ Չէ, դուք ասեք։ Դա 2018 թվին եմ ասել եւ արել եմ։ Կարամ 2 րոպե ձեզ տամ, գնացեք բերեք։ Հարգելի գործընկերներ, հաստատ գնացեք բերեք։ Չգիտեմ, գնացեք բերեք։ Ես իմ փորձը ցույց է տալիս, որ ես հիմա, քանի որ ահագին ժամանակ է անցել եւ շատ երկար շատ հայտարարություններ եմ արել, պետքա այդ բոլոր հայտարարությունները, բայց ի՞նչն է ձեզ խանգարում, հարց ունեք տալու, մեջբերում արեք, ես էլ ասեմ, շատ լավ, ինձ էլ բան կանեք, այնիչ, շատ լավ, ինձ էլ թեք կանեք, ես կտեսնեմ այդ հայտը, ինչ, ոնց եմ պա, բացառված բան, ձեր հարցին ի պատ, ժողովուրդ, ֆիլմ էլ տենց, խնդրում եմ, Եվ մենք մեզ այդ հարցերը տվել են եւ եկել ենք եզրակացության, որ լեգիտիմությունն է այն գործոնը, որը պետքա մեր անվտանգությունը ապահովի, ոնց որ բոլորը հարցեր տվեցին։ Շնորհակալություն։